Բան ձ գ Իխորոց սրտի խոսք Աստծո հետ։ Բարձրյալ անքնին, զորություն ահեղ, արարածոց Տեր, երկնի թագավոր, հրեշտակների ստեղծող, հաստիչ հրեղենների, մտքի գոյարան, հոգու բարի պետ, ապավինման աջ, անվրդով հանգիստ, լույսի տեսարան, բերկրառիթ ճաճանչ, երանության ռահ, կյանքի շարժառիթ, բանականության սկզբնապատճառ, անչար փրկություն և խաղաղության շունչ ու առաջնորդ, ամրության պարիսպ, պահպանիչ պատվար, բոցե ցանկապատ անբավօրհնության և անոխության չափանիշ, սահման, ողբերգության այս մատյանում գրված խոստովանական աղերսանքներով ի բարին հիշիր մարդկային ազգից և նրանց, որոնք թշնամի են մեզ, տուր լիակատար քավություն, գթած ու ողորմություն, և իմ պատճառով իմ հանդեպ տածած մեծ սիրուդ համար մի բարկացիր Տեր դու նրանց վրա, իբրև սրբերին բամբասողների, այլ իբրև չարին նախատողների և արդարացի կշտամբողների, ներիր դու նրանց հանցանքներն իրենց։ Եթե նրանց հետ քեզ ներկայանանք, ով արդարադատ, ոմանք մեր հանդեպ կարող են դուրս գալ պակաս հանցավոր և իրավացի, միգուցե նաև մեզ բամբասելով, մինչդեռ քո հանդեպ իմ բազմօրինակ ուխտազանցությունն ամենապարգև, անթիվ է, անբավ ու անկշռելի։ Արդ, Տեր, նայելով անարգիս, հիշիր մեծությունը քո, և երբ քեզանից բարիքներ խնդրեմ ինձ ատողներին, նրանց համար էլ, որ քոնն են նույնպես, ըստ մեծությանդ, անճառելիներ հրաշագործիր։ Ինձ խայթողներին մի բնաջնջիր, այլ ուղղիր միայն, հանելով խոտան բարքը երկրային, արմատավորիր առաքինություն իմ ու նրանց մեջ։ Մանավանդ չէ, որ դու լույս ես ու հույս, իսկ ես խավար եմ ու հիմարամիտ։ Դու փառաբանված բարի իսկություն, ես ամեն ինչով չար ու ապիկար։ Դու տնօրենն ես երկնի ու երկրի, ես իշխանություն իսկ չունեմ շնչիս ու հոգուս վրա։ Դու բարձրյալ, առանց հոգս ու վշտերի, ես տագնապահար ու տաժանավոր։ Դու վեր երկրային բոլոր կրքերից, ես անարգ կավ եմ ու գարշելի հող։ Դու հարամնա, ըստ մարգարեի, անհասանելի բարձունքիդ վրա, իսկ ես, ըստ նրա, կորստական եմ հավիտենապես։ Քո մեջ նենգություն ու խավար չկա, իսկ ես, որ ավանդն իմ չպահեցի, և այս եմ և այն։ Դուրս բեր ինձ բանտից, արձակիր բոլոր կապանքներն իմ այս շղթաները պրկող կտրատիր, փրկիր խեղդվելուց, վերջ տուր տագնապիս, քանդիր կապկպող երկաթներն այս ողջ, հան պաշարումից, տարակույսներիս վարմից, ազատիր, սփոփանք տուր իմ տխրություններին, տանջանքիս անդորր, վիշտս փարատիր, տվայտանքներիս խաղաղություն բեր, լացիս ամոքում, հեծեծանքներիս ապաքինություն, ողբուկականիս դադար ու հանգիստ։ Տեր ողորմության և պարգևատու ամեն քաղցրության, հզորիտ արյան գնով փրկվածիս անտեսանելով իզուր մի կորցրու, կանգնեցրու ինձ, որ բազմավտանգ այս հիվանդությամբ ճարակված, մահվան ափին եմ հասել։ Ահա բարդվեցին ու կուտակվեցին կյանքիս տարիներն ընդունայն ու փուչ, քանզի այն օրից, երբ մորս Արգանդի անդաստանից ես լույս աշխարհ եկա,
ընձյուղված որպես մեղքի դժնիկ փուշ, եղա անպիտան, բայց դու մի լինիր ինձ խոցող խայթոց, ինչպես երբեմն Հուդայի տոհմին և կամ Եփրեմի սերնդին եղար։ Երբ որ բարեսերմ ցորենի տեղ միշտ հոգուս մեջ տնկած աճեցրի խայթող ընդարմացուցիչ ինքնաթույն խոտեր, ինչպես չկոչեմ անձն իմ գարշելի ու անիծաբեր անդաստան խեղդված մեղքի փշերով։ Երբ արդարություն չսերմանեցի, Ովսեի խոսքի համաձայն, ինչպես կարող եմ հնձել պտուղը կյանքի։ Թուլացավ ընկավ կուսական ստինքն անձիս մաքրության, ըստ մարգարեի, որ Իսրայելի մասին է ասել, բայց դու կարող ես վերականգնել, Տեր։ Վարված Հուդայի մոլեկան վարքով, կամքիս մահիճ արձակ, ցոփությանբ բաց արի սեղեղ տևերի համար, բայց դու կարող ես նորից հավաքել, վերադարձնելով նույն զգաստության։ Եթե մարմնական կցորդությունն այն մարգարեի հետ անարատ, անբիծ դարձրեց պոռնկին, ապա փրկություն, եթե հոգեպես դու ինձ միանաս, պիտի կրկնակի ինձ մաքրագործես։ Եթե անկենդան արեգակն այս, որ հենց դու ես որպես մի մատակարար ստեղծել երկրին, ճահճացեխերը ցամաքեցնում ու հասցնում է պտուղները խակ, ապա դու ինքդ, որ արարիչն ես ամեն գոյության ու հոգին Աստծո, որքան ավելի կարող ես զազիրտիղ մտչարիքի ու պիղծ մեղքերի մթերված թարախն իսկույն սպառել։ Ահա թե ինչու խոսքիս ընթացքում փութացի քեզնից ինձ ատողներին նախ բարիք հայցել, որպեսզի մերժված վնասակարիս ու մահապարտիս հանկարծ հզորիտ ամենախնամ աչքից չձգես օրհնյալ գթություն։ Կենդանություն տուր ամենամեղիս մարմնին ու հոգուն, որ կարողանամ մտքով լինել միշտ քո էության հետ։ Բարեգործներին բարիք խնդրելուն բնության կարգով հակամիտված է ամեն գոյություն, և ամեն հասակ այդ պատվերը քո ի վիճակի է անշուշտ կատարել, բայց նույն սիրով ու ջերմեռանդությամբ իրագործել և երկրորդն այն արդեն նշանակում է նմանվել Աստծուց։ Այդ պատճառով էլ գերադասեցի թշնամիներիս բարիք աղերսել, քան երախտավոր բարեկամներիս։ Մեկի փոխարեն կրկնակի հիշիր նրանց, բարերար, որ ընդունեցին անարժանիս քո վսեմ անունով։ Շնորհիր նրանց, Տեր ամենառատ ու անոխակալ, վարձքը արդարի ու մարգարեի։ Թեպետև ինքս լիովին զուրկ եմ արժանիքներից, սակայն նրանք, ըստ իրենց հավատի և հուսապատար ակնկալության, մեղավոր գերուս նայում են բարի ուղղամիտ կամքով, կարծելով հոգուս պահարանում ես ծածկույթի ներքո ունեմ լիառատ սուրբ մասունքներից քո կենսապարգև։ Արդ պատժապարտիս, որն անկարող է թաքնվել մեծիդ տեսողությունից և խուսափել քո կշեռքից ուղիղ ու անխաբելի, մոտենալով քո անսահմանորեն քաղցր գթությամբ, մաքրիր, որպեսզի տիեզերական մեծ դատաստանին ներկայանալիս չխայտառակվեմ։ Ինչպես հաճում են սիրելիներդ քո անվան համար ինձ, անարժանիս, վայելուչ շուքով պատվել, նայելով մաքուր զգեստիս բարեձևության և երանելի հաշվել եղկելուս, անգիտակ գաղտնի իմ արհատներին, դու էլ ձեռնահաս, ամենապարգև, օրհնյալ, մարդասեր և ամենողորմ, թշվառականիս հեծության համար, հաշտվիր նրանց հետ և ըստ հավատի, վերջին հատուցման օրն այն ահավոր ու ամենափորձ ընծայիր նրանց, տուր որպես պարգև մեծությունը տանեղծ ու պսակը քո հավերժ անթառամ։ Ստրուկիս համար ու սովատանջիս երաշխիքն ես դու փառքի, փրկության, անսպառելի, անհատ գանձերի,
Եվ շնորհներդ այդ շրջանակելով երկնքին իշա, խոսքիդ զորությամբ ճոխանում ենք մենք։ Տեղ սահմանիր Տեր, ինձ համար խաղաղ ջրերի ափին, ամրապնդիր ինձ անխախտ, անվրդով մի վստահությամբ, հաստատիր օրհնյալ, իմ մեջ անկասկած, աներկբայելի հույսի ամրություն, պաշտպանիր աչովդ ամենախնամ, սասանվածիս տուր անխռով անդոր, տարակուսյալիս լույսի ապավեն, բազմաչարչարիս մեծ երջանկություն, հուսահատվածիս օգնություն կյանքի, լքվածիս անեղծ օժանդակություն ու նահանջածիս վերընթացություն անսայթաքելի։ Քանի որ դու ես Տերն ամենայնի, և ամենայն ինչ քեզնից է միայն, քո ձեռքն է բաշխում այն բոլորն, ինչ որ հավաստի պետք է ամեն մի կյանքի, և քեզ վայել է փառք հավիտենից հավիտյանս, ամեն։